դուրս եկած մարդկանց վիրավորելու համար ցակություն ունեցող յուրաքանչյուր մեկին, մեր դրած ջանքերը, մեր երեխաների ապագան, քո այս թիկնազորով, այս հազարավոր ոստիկաններով, քո աջակիցներով գնա Շուշի, գնա աշխատի Շուշից, հերիք Աուսա պարկ մնաք, դարձեիք ծորդու ստանալու ես, խաղանը չվերցնի ամուսնու Աուսա պարկը, նրանք բոլորը պատկանում, որ Արցախը Հայաստան է համարում, եւ չի կարողանում գնալ Արցախ, այն մեր ժողովրդի մեջ իշխանությունից կանխելու